Բարի լույս, առաջին լրատվականը շարունակում է աշխատել ուղիղ եթերում։ Արցախում պատերազմը շարունակում է արդեն 3-րդ օրը, Ադրբեջանը հարձակվել է այս անգամ նաև Հայաստանի Հանրապետության տարածքի վրա, մասնավորապես Վարդանիսի զորամասի ուղությամբ կրակևարել։ Թեմայի շուրջ զրուցել եմ ազգային ժողովի Միքայել Խմբակցության պատգամավոր Եզդիական համայնքի ներկայացուցիչ Ռուստամ Բաքոյանի հետ։ Բարի լույս։ Սահմանային իրադարձությանը մենք պարոն Բաքոյան կհասցնենք անդրադառնալ։ Երեք խորհրդանում ձեր ունեցած ելույթը բավական բուռն էր, քննարկվեց սոցիալական ցանցերում, բավական ոգևորիչ էր։ Ես նախ առաջարկում եմ դիտել այդ ելույթը, այնուհետև վերադառնալ տաղավար և շարունակել հարցազրույցը։ Իմ սիրելի հայր, մենք Եզդիներս ու հայերս երկու ազգ ենք, բայց մի ժողովուրդ։ Եզդիական համայնքը մշտապես կանգնած է եղել և հիմա էլ կանգնած է հայ ժողովրդի կողքին։ Այսօր էլ ցավոք ունենք Եզդի երկու զինվորներ, ովքեր վնասվածք են ստացել, վիրավորվել են, մեկը ծանր վիճակում է, մյուսը միջին ծանրության։ Այս պահին ուզում եմ մի շատ կարևոր հայտարություն անել։ Երեկոյան Եզդիական ակնալճի սրբատեղիում մենք Եզդիներով Եզդիական ջոկատ ենք հիմնել, ձևավորել։ Եվ պատրաստ ենք այսօր Եզդիական ջոկատով մեկնել Արցախ, պաշտպանելու մեր ընդհանուր սահմանը։ Ինչպես դա արեցին ապրիլյան քառորդյա պատերազմի ժամանակ, և այդ հողը Թեմուրի, Քյարամի, Սիդարի, Համլետի, Բորիսի արյունով է սրբագործվել։ Եվ մենք Եզդիներս թույլ չենք տա, որ երբևէ այստեղ թշնամիներ հայտնվեն։ Մենք այս հողի համար պայքարել ենք մեր արյան գնով, և հիմա էլ պատրաստ ենք պայքարելու։ Եվ հիմա սահմանին Եզդի զինվորները կանգնած են իրենց հայ զինվոր եղբայրների հետ, պայքարում կռվում են մեր ընդհանուր ճշտամու դեմ։ Պետք է նաև արձանագրեմ, որ Երևանից բազմաթիվ Եզդիներ արդեն չեն սպասել ձևավորվող Եզդիական ջոկատին և հիմա արդեն Արցախում են։ Մենք մեր կյանքի գնով պայքարել ենք Սարդարապատում, Բաշապարանում, Արցախյան պատերազմում, որի ժամանակ տվել ենք 40 զոհ, ապրիլյան քառորդյա պատերազմի ժամանակ տվել ենք Քյարամին, Բորիսին, Սիդարին, Թեմուրին, Համլետին, և հիմա էլ ոչ մի քայլ հետ չենք անելու։ Մեր դեմքը ուղված է միայն դեպի Արցախ։ Մենք երկրորդ այլ ճանապարհ չունենք, միշտ եղել ենք իրար կողքի, և հիմա էլ եվս մի անգամ ապացուցում ենք մեր իսկապես եղբայրությունը և մեր բարեկամությունը անդավաճան է։ Մենք հիմա միասնական, ավելի քան միասնական պետք է պայքարենք։ Մենք մեր Արցախում պետք է անվտանգության գոտին ընդլայնենք։ Մեր միակ ճանապարհը մեր անվտանգությունը անվտանգության գոտին ընդլայնելն է։ Սա սրամասին պետք է թշնամին իմանա։ Ի տարբերություն Ադրբեջանի, որ իր ազգային փոքրամասնություններին ստիպելով մղում է առաջնագիրց և իրենց կորուստների 70%-ը, ազգային փոքրամասնություններն են, թալիշներն են, լեզգիներն են և մյուսներն են, մենք Հայաստանում ինքնակամ ցանկանում ենք պաշտպանել մեր ընդհանուր սուրբ հողը, մեր հայրենիքը։ Ամեն մի սանտիմը նաև մեզ Եզդիներիս համար սուրբ է ու թանկ։ Իմ սիրելի զինվորներ ու սպաներ, ես ձեր ցավը տանեմ։ Մենք ձեր կողքին ենք, դուք ուժեղ եք, մենք ուժեղ ենք, հաղթելու ենք ու հիմա հաղթում ենք։ Շնորհակալ եմ։ Լսեցին ելույթը պարոն Բաքոյան, երեք և այսօր երբ մտածում էի ինչ հարց կարելի է հատալ այս ելույթի հետ կապված, հասկացա, որ հարցերը պարզապես փակված են, բայց ինձ հետաքրքիր է, արդյոք այս ոգևորությունը ուղված է միայն Եզդիական համայնքին, որովհետև կարծես թե այս համայնքը ոգևորության առումով, ոգեշնչման առումով խնդիր չունի, վկան Արցախյան ազատամարտն է, հա, և նաև այս համատեքստում ձեր համակարգման տակ այսօր ինչ է անում այս համայնքը, որպեսզի աջակցի բացի կամավորական ջոկատ ուղարկելու։
Տեսեք, շատ կարևոր հարց եք տալիս եւ ուզում եի անդրադառնալ այս հարցին։ Հիմա իհարկե գլխավոր ճակատը դա պատերազմի դաշտն է, որտեղ մենք հիմա կռիվ ենք տալիս, բայց շատ կարևոր եմ համարում նաեւ թե Հայաստանի եւ թե Սփյուռքի եզդիների աջակցությունը այլ ձևաչափով։ Հիմա բազմաթիվ եզդիներ իրենց աջակցություն են հայտնում ֆինանսապես, փորձում են այս կերպ աջակցել։ Եվ իմ ունեցած տվյալներով արդեն Ռուսաստանի Դաշնությունից մեքենաներ են ուղարկում մեր բանակի համար։ Բացի սրանից նաև վառելանյութով են պատրաստ աջակցելու եւ այս ամբողջը կարծեք թե պետք է նաև ես կարողանամ համակարգել։ Զանգերը չեն դադարում նաև Եվրոպայից, զանգերը չեն դադարում նաև Իրաքից, զանգերը չեն դադարում աշխարի այլ նաև անկյուններից, մեր եզդիների կողմից, ովքեր նաև պատրաստ են գալու Հայաստան եւ Արցախ մեկնելու։ Պետք է նաև անդրադառնամ մեր արցախահայությանը, որ հիմա երեխաներին կանանց, որ դեպի Հայաստան են գալիս, պետք է հնարավորություններ ստեղծել երեխաների համար, կանանց համար։ Այս առումով էլ եզդիական համայնքը էլի պատրաստ է, քիչ առաջ այդ աշխատանքներն ենք տանում, մեր եզդի ընտանիքներից մեկը հենց հիմա պատրաստ է, եւ այդ ընտանիքները, այդ երեխաները եւ կանայք հիմա ճանապարհին են գալիս են, եւ մենք տեղավորելու ենք մի եզդիական ընտանիքում շուրջ 10-15 երեխա եւ շուրջ 4-5 կանայք են լինելու։ Հիմա նաեւ փորձում ենք այս մասով էլ այլի հնարավորություններ գտնել եզդիական համայնքում, որպեսզի մեր հայերին կարողանանք, մեր հայ երեխաներին կարողանանք տեղավորել։ Այստեղ պատերազմի ժամանակ եւ կարող եմ ասել նաեւ ոչ պատերազմի ժամանակ մեր մեջ ազգությունների տարբերություններ չեն դրվել, խտրականություն չի եղել, բայց հիմա ավելի քան մենք պետք է միասնական լինենք, եւ ես կարծում եմ հենց այս պահին, այս օրհասական պահին մենք պետք է կարողանանք ճիշտ դրսևորել, եւ հենց այս օրհասական պահին մենք մեր առավելագույն ջանքերը պետք է կարողանանք գործադրել, եւ ինչպես նշեցիք, եզդիական համայնքը դրախնդիրը չունի, եւ ցանկացած իրավիճակ, երբ սահմանի լարվածություն է ստեղծվել, եզդիները երբեք օթանավակայանի ճանապարհը չեն բռնել։ Եզդիները բռնել են միայն Ղարաբաղի ճանապարհը եւ հիմա էլ շարունակում են։ Բայց նաեւ ուզում եմ մի ուրախալի փաստի էլ անդրադառնալ, որ երբ որ մենք այս ջոկատի ստեղծմամբ ենք զբաղվում, շատ եզդիներ, ովքեր այլ ջոկատներում էին հավաքագրվել, իրենք չսպասեցին, եւ մենք էլ չենք ցանկանում, որ իրենք սպասեն, եւ հիմա հարյուրավոր եզդիներ արդեն ճանապարհին են եւ հիմա նաեւ Արցախում են։ Պարոն Բաքյան, շատեր նշում են, որ այսօր եկել է, մենք հասել ենք մի հանգրվանին, կետին, այն վերշնակետին, վերշնախաղին, գուցե կարող ենք ասել, որ ետ դարձի ճանապարհ չունենք եւ ի վերջո պետք է լուծենք արցախյան հարցը, հա։ Դուք ի՞նչ տեսակետ ունեք դրա վերաբերյալ։ Մենք արդյոք այսօր մանավանդ հաշվի առնելով մեր բանակի մարտունակությունը, հանրային այս մոբիլիզացիան, հա, մենք այսօր ըստ էության պատրաստ ենք դրան։ Մենք հետ դարձի ճանապարհ չունենք, մենք հետ քայլ անելու իրավունք չունենք, եւ սա իսկապես կենաց մահու պայքար է։ Սա կռիվ է, որից մենք խուսափել եւ չենք կարող, եւ հետ քայլ չենք կարող։ Ընդհակառակը, թշնամին իր սադրիչ գործողություններով լայնամասշտաբ հարցակումները իրականացնում ոչ միայն Արցախի ամբողջ երկայնքով, այլ նաև Հայաստանի Հանրապետության սահմանի նկատմամբ ոտնձգություններ իրականացնում, մենք պետք է արժանի հակահարված տանք։ Մենք պետք է համաչափ հակահարված տանք։ Մենք չպետք է սպասենք եւ մենք չպետք է ուղղակի միայն պաշտպանվենք։ Այո, հարցակվել են, մենք հիմա պետք է մեր պաշտպանությունը ճիշտ կազմակերպենք եւ ամեն
պատեհ ճիշտ առիթի դեպքում մենք պետք է հստակ հակահարվածներ տանք, տալիս ենք եւ պիտի տանք ու կտանք եւ արդյունքում ես իմ ելույթում եմ ասել եւ հիմա եմ ասում մեր անվտանգությունը անվտանգության գոտու ընդլայնումն է մեր անվտանգության գոտին պետք է ընդլայնվի սա ենթադրում է որ մենք պետք է առաջ ընթանանք Այս օրերին օրակարգ է այսպես նետվել այն հարցը, որ Հայաստանը պետք է ճանաչի Արցախի անկախությունը եւ բացի այդ Լիլիթ Մակունց իշխանակախմբակցության ղեկավարը հայտարարել է նաեւ ռազմական փոխգործակցության ծրագրի մասին։ Դուք գտնում եք որն է այս օրերին ավելի արդյունավետ, թե այս հարցը թողնենք ավելի այն օղակների վրա, որոնք որ կայացնում են որոշումները, բայց ամեն դեպքում տպավորությունը ինչպիսին է։ Ինչ քայլեր պետք է մենք անենք։ Քանի որ բաց ենք խոսում, պետք է ասենք, որ բոլոր հնարավոր տարբերակները հիմա քննարկվում են։ Այդ թվում նաև Արցախի անկախության հարցը։ Եվ այո, գուցե մենք գնանք նաև այդ ճանապարհով։ Իհարկե դրանք որոշակի քննարկումների, արագ քննարկումների արդյունք պետք է լինի։ Եվ հիմա այդ քննարկումները բոլոր ուղություններով, բոլոր տարբերակների մասով ընդհանում են։ Տեսեք, կան բավարար ապացույցներ եւ նաեւ մեր արտաքին գործերի նախարարությունը վարչապետի մակարդակով հայտարարում է, որ մենք այսօր կռվում ենք թուրք-ադրբեջանական ուժերի դեմ։ Ոչ միայն, ոչ միայն թուրք, նաեւ վարչկանների դեմ, որոնք որ Սիրիայից են բերվել Թուրքիայի կողմից, եւ նաեւ այստեղ տեսակետը հնչում, որ այստեղ միայն Արցախի հարցը չէ, հա, Արցախը, այլ ավելի աշխարհակաղակական նշանակության հարց է, որտեղ միջազգային հանրությունը պետք է կանգնի Հայաստանի կողքին, քանի որ Հայաստանը պաշտպանում է նաև ժողովրդավարական քաղաքականությունը։ Դուք ի՞նչ տեսակետ ունեք։ Եվ նաև անդրադառնանք արձագանքների միջազգային հանրության կազմակերպության պետությունների։ Դուք ի՞նչ եք կարծում, որ սա հերթական անգամ մենք գործունենք բալանսավորված արձագանքի այդ հեզաճկուն դիվանագիտության հետ, եւ մեր սպասելիքները պետք է այլ լինեին։ Տեսեք, դրամաբանություն կա, ձեր ասած հեզաճկուն դիվանագիտությունը այս պահին, դիվանագիտությունը, որ մենք այս պահին ականատես ենք լինում, ընդհանուր առմամբ, առանձին դեպքերում ոչ, բայց պետք է ասեմ, հենց առաջինը մենք մարտի դաշտում պետք է որոշումներ կայացնենք։ Իհարկե շատ կարևոր է դիվանագիտական ուղղությամբ մեր լայնածավալ աշխատանքները եւ ջանքերը, որ հիմա ներդրվում են, կարծեք թե այդ ուղղությամբ մենք հաջողություններ ունենք եւ այո, միջազգային արձագանքը կարծես ի նպաստ մեզ է, բայց ուզում եմ անդրադառնալ նաեւ Թուրքիայի վարած քաղաքականությանը, Թուրքիայի վարած արկածախնդիր քաղաքականությունը տարածաշրջանում գուցե այս պահին մեզ համար դժվար է եւ հիմա մենք պատերազմական գործողություններում ենք, բայց այնուամենայնիվ պետք է ասեմ, Թուրքիան հայանապաստ քաղաքականություն է վարում իր արկածախնդիր քաղաքականությամբ։ Ինչի՞, որովհետեւ Թուրքիան այս պահին կարծեք թե իր հարաբերությունները արևմուտքի հետ բավականին արևմուտքի հետ հարաբերությունները խզել է կամ գտնվում են բավականին լարված վիճակում, ինչպես նաև Միացյալ Նահանգների հետ տեսնում ենք հարաբերությունները այնքան էլ առողջ չեն։ Ռուսաստանի հետ հարաբերություններում կարծեք թե հստակություն չկա եւ Թուրքիան այս պահին եւ իր վարած քաղաքականությամբ մնում է մենակ ամբողջ աշխարհում եւ սա նպաստելու է նաեւ Թուրքիայի պարակտմանը եւ այս ուղությամբ ես կարծում եմ մեր արտաքին քաղաքականության մեջ կամ օրակարգում մենք պետք է ունենանք ճկուն քաղաքականություն Թուրքիայի վարած քաղաքականության նկատմամբ։ Եվ մենք, այո, պետք է դառնանք տարածաշրջանում խաղացողներ եւ պայմանավորված Թուրքիայով մենք բավականին մեծ անելիքներ ունենք։ Եվ սա է, որ թույլ է տալիս ասելու, որ իրենք հայանպաստ քաղաքականություն։ Նրանք գնում են Թուրքիայի Էրդողանի վարած քաղաքականությունը թուրքակործան քաղաքականություն է։ Առաջին հերթին թվում է թե նվաճողական քաղաքականություն է, բայց մենք տեսնում ենք վերլուծությունների արդյունքում, որ Թուրքիան տանում է դեպի կործանման։
Հայաստանի ռազմական դաշնակից Ռուսաստանը պարբերաբար հայտարարություններով է հանդես գալիս, նաև ակնարկում երրորդ ուժի միջամտությանը, խոսքը Թուրքիային է, համարժեք է Ռուսաստանի մեր ռազմական գործընկերոջ արձագանքը այս փուլում։ Ես կարծում եմ, մենք մեր անելիքներն ունենք, սա երրորդ անգամ եմ ասում, մենք պատերազմի դաշտում մեր անելիքներն ունենք, անկախ նրանից, թե մեր գործընկերները ինչ դիրքորոշում են հայտնում և ինչ դիրքորոշում ունեն այս հարցում, բայց կարծում եմ Ռուսաստանի արձագանքը պետք է ավելի գործնական լինի։ Մեր խորհրդարանական դիվանագիտական խողովակներ այս ուղղությամբ որևէ աշխատանքներ անում են։ Մեր խորհրդարանական դիվանագիտությունը բոլոր ուղղություններով ակտիվ և արդյունավետ աշխատանք է իրականացնում։ Նկատի ունենք միջազգային կազմակերպությունների հետ։ Հիմա տեսեք, տարբեր կարծիքներ են հնչում։ Մենք խոսեցինք միջազգային կառույցների արձագանքի, շատերը նշում են, որ սա այլևս այն պահը չէ, երբ որ մենք պետք է սպասենք, թե միջազգային կառույցները ինչպիսի բառապաշար պետք է օգտագործեն։ Հայանպաստ է, հայանպաստ չէ, բալանսավորված է, թե ոչ։ Ասում են, որ պետք է հետևենք Ադրբեջանի օրինակին, որը տարիներ շարունակ թքած է ունեցել միջազգային կառույցների հանրության արձագանքին, և կարծես թե միջազգային այդ հանրությունը նրան ներել է, և հակառակը սա մյուս տեսակ կետն ասում են, որ միջազգային կառույցները ունեն իրենց շահերը և չպետք է նաև այս փուլում քար նետել այդ հարաբերությունների վրա, այլ ընդհակառակը պետք է ամրապնդել դիվանագիտական խողովակներն աշխատացնել և այլ, դուք ֆորին եք հակված, որ կարծիքին ու տեսակետին։ Մենք պետք է հստակ աշխատանքներ անենք, մենք պետք է տարանջատենք ոլորտները և բոլոր ուղություններով մեր աշխատանքները պետք է հստակ լինի։ Եվ ինչ է ասում միջազգային հանրությունը, այս ուղղությամբ հենց դիվանագիտական ուղղությամբ մեր աշխատանքները պետք է արդյունավետ լինեն։ Մենք պետք է ուղղությամբ աշխատենք, մենք իրավունք չունենք Թուրքիայի և Թուրքիայի փոքր եղբոր արկածախնդիր, քաղաքականության, տրամաբանությունը որդեգրել։ Մենք ունենք մեր քաղաքականությունը և 2018 թվականից կարծեք, թե մեր արտաքին քաղաքականության մեջ էլ որոշակի տրամաբանություն փոխվել է, և մենք խրամատային քաղաքականությունից դուրս ենք եկել, և հիմա նաև տարածաշրջանում որպես խաղացողներ ենք ուզում ներկայանալ, և այդ ուղղությամբ իհարկե քայլեր արվում են։ Այստեղ նաև տեսակետ է հնչում, որ Հայաստանը այս աշխարհակահական խաղում պատերազմում ինչ-որ առումով իր հույսը իր բանակն է, հա, և դրսից և նաև հապկի օգնության և այլի անհրաժեշտություն չունի։ Դուք ևս կարծում եք, որ եթե իրադարձությունները նման հունով զարգանան, մենք չպետք է հապկի աջակցությանը դիմենք որպես ռազմավարական դաշնակից կառույցի։ Մենք բոլոր դեպքերում մեր հույսը պետք է դնենք մեր բանակի վրա։ Այդ դեպքում ինչի համար են այդ կառույցները, եթե այս իրադարձությունների իրադրության պատերազմական իրավիճակում չպետք է աջակցեն։ Գիտեք, հետաքրքիր հարց եք տալիս, բայց ես էլի կբերեմ Թուրքիայի օրինակը։ Միջազգային պայմանագրեր և երկող պայմանագրեր, և արդյունքում մենք տեսնում ենք, որ դրանցից ոչ մեկը չի գործում։ Մեր տարածաշրջանը բարդ տարածաշրջան է, այո, այդ կառույցները անհրաժեշտ են և պետք է գործեն, բայց մենք երբևէ չպետք է մեր հույսը դնենք նման կառույցների կամ միջազգային կառույցների վրա, թուլացնելով մեր բանակը։ Մեր բանակը ընդհակառակը պետք է ամեն օր, ամեն ժամ, ամեն րոպե, ամեն վայրկյան հզորանա, պետք է ուժեղանա, և մենք ուժեղ բանակի արդյունքում կարող ենք որպես գործոն այս կառույցների հետ խոսել։ Սա է տրամաբանությունը, ուժեղ բանակի արդյունքում պետք է խոսել այս կառույցների հետ։ Այո, այդ կառույցները անհրաժեշտ են, կարևոր են, գոյություն պետք է ունենան և պետք է գործեն ըստ այդ պայմանագրերի, բայց մենք ականատես ենք լինում տարածաշրջանում, որ շատ դեպքերում դրանք չեն գործում, և եթե մենք մեր հույսը դնենք դրա վրա, մենք դրա արդյունքում կպարտվենք և մենք կորցնենք մեր ազատագրած տարածքները, և ոչ միայն ազատագրած տարածքները, այլ նաև վտանգ կունենանք Հայաստանի Հանրապետության սահմանների նկատմամբ։ Պարոն Բաքոյան, վստահ եմ կփաստեք, որ պատմությունը քանիցս ապացուցել է, որ այն բանակները,
որտեղ չկա այն գաղափարախոսությունը, որ պետք է կրվել հանուն հայրենիքի, արյուն թափել հողի համար դատապարտված է։ Այս պրոյեկտը կարող են կիրառել Ադրբեջանի բանակի վրա, մենք խոսեցինք Թուրքիայի կողմից Սիրիայից վարձու զինյալների, որոնք որ կրվում են ընդդեմ Հայաստանի, եւ նաեւ երեք միջազգային հեղինակավոր լրատվամիջոցները Reuters-ը, Guardian-ը հրապարակեցին նույնիսկ այն ֆինանսական չափը, որոնք առաջարկել են նրանց, հասկ 1500 դոլարի մասին է եւ այլն։ 1300-ից 1500։ Մենք ինչի հետ գործ ունենք, հա, սա թուրքական, հա, քաղաքականության պրոյեկտումն է, թե ամեն դեպքում Ադրբեջանը միշտ էլ աչքի ընկել իր այս վարսկաններին, սամանի երկայնքով, հա, առաջնագից բերելու հետ եւ այդ ոքին մարտական ոգին միշտ էլ ըստեյության բացակայել է։ Բոլոր ժամանակներում Թուրքիան ազդեցություն է ունեցել այս process-ներում, դա եղել է Արցախյան պատերազմի ժամանակ 90-ական թվականներին, դա եղել է Քարորիայի ժամանակ եւ հիմա էլ ենք մենք նկատում։ Եթե մենք թողնենք ադրբեջանական բանակի հույսին պատերազմը, ապա ադրբեջանական բանակի զինվորները շատ արագ հետ են փախնում։ Մենք նկատել ենք, մենք տեսել ենք, մենք նաև ունենք փաստեր, թե ոնց են ադրբեջանական բանակի զինվորները մեր ոչ այնքան մեծ հակահարվածի դեպքում հետ փախնում։ Եվ թե Քարորիա պատերազմի ժամանակ, եւ թե հիմա, նույնիսկ հիմա, երբ կարծեք թե թուրքական գործոնն է, Թուրքիայի բանակի զինվորներն են, Սիրիայից բերած վարձկան ահաբեկիչներն են եւ ադրբեջանական բանակի զինվորներն են, մենք անհամեմատ քիչ կորուստներ ունենք։ Մենք նայում ենք ադրբեջանական կողմին, պայմանական ադրբեջանական կողմին, այսօր կարող ենք ասել թուրքական կողմին, եթե մենք նայում ենք, մի քանի անգամ ավելի շատ են մարդկային զոհերը եւ զինտեխնիկայի խոցման առումով էլ մենք էլի անհամեմատ տարբերություն ենք տեսնում։ Սա խոսում է մեր հզորբանակի մասին եւ սա խոսում է այն մասին, որ նույնիսկ այն պարագայում, երբ Թուրքիան միշտ միջամտում է, մենք ամուր ենք եւ մենք թույլ չենք տալիս, որ մեր սահմաններին մոտենան, կամ եթե մոտենում են, մենք հետ ենք շփրտում իրենց։ Եվ բոլոր ժամանակներում թուրքական գործոն եղել էստեղ։ Պարոն Բաքոյան, եւ ամփոփելով երեք եւ խորհրդանական ճեպազրույցները, ելույթներն էի լսում, տակ մեկնաբանություններն էին ընթերցում, այսպիսի մի հետաքրքիր ձևակերպում կար։ Բավական հետաքրքիր ժեստ կլիներ, եթե ԱԺ-ի падգամավորները, տղամարդիկ կամ քուցե, եթե կանեք ցանկություն կայտեն, ինչու կամավորական խումբ չեն ստեղծում գնալ առաջնագից, հակառակ մեր այն պատկերացումներին, այն մտայնությանը, որ падգամավորները առաջնագից գնում են միայն սելֆի անելու համար, լուսանկարվելու համար, հա, նման մտադրություն կա եւ դրա առաջացնա, դուք տեսնում եք այսօր։ Թույլ տվեք չհամաձայնել այդ ձևակերպման հետ, որ պատգամավորները գնում են առաջնագից սելֆի անելու։ Նախկինում հաճախ են լինում, պարոն Բաքոյան։ Գուցե, չեմ բացառում, իհարկե, բայց մեր 7-րդ գումարման խորհրդարանի պատգամավորների դեպքում մենք դա չենք տեսել։ Մենք տեսել ենք հստակ աշխատանք պատգամավորների կողմից եւ առհելի աշխատանք կարված, որ չի նաեւ լուսաբանվում։ Պատգամավորներին, եթե թույլատրվի, ես եթե չեմ սխալվում, օրենքը թույլ չի տալիս, որ անթամագրվեն եւ մեկնեն, եւ առաջինը ես եմ պատրաստ, եւ հույս ունեմ, որ եթե չանթամագրվեմ էլ, ապա ես դիական ջոկատի հետ կամ առանց դրա էլ ես կկարողանամ այսօր Արցախ մեկնել, եւ այն օգնությունը, որ նաեւ եզդիները պատրաստվում են տրամադրել, և նաև ինչու՞ չէ, նաև մեր հայ ընկերները ին միջոցով որ փորձում են տեղ հասցնել, հենց անմիջապես մենք կարողանանք պաշտպանության բանակին հասցնել։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Շեշտեմ, զրուցում է ազգային ժողովի Միքայել Խմբակցության պատգամավոր, եզդիական համայնքի ներկայացուցիչ Ռուստամ Բաքոյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում։